Խնդիրը ոչ թե քաղաքականության փոփոխությունն է, այլ խնդիրը թե մենք այսօր ինչ քայլեր պետք է կարողանանք անել, որը ավելի արդյունավետ կլինի։ Իմ կարծիքով այս տեսանկյունից շատ կարևորվում է իրավական մոտեցումների խնդիրը, որը ունի շատ ցալքեր։ Մեկ ամբողջ տարի իրավաբանների խումբը, որը ստեղծել էինք իրավաբանների միջազգային ընկերակցության շրջանակներում, այս ուղղությամբ լուրջ աշխատանք տարավ, և հիմա էլ այդ աշխատանքները շարունակվում են, թե ինչպես իր ճանապարհներով կարելի է ցեղասպանության իրավական ասպեկտները բարձրացնել, և գնահատելով նաև իրավիճակը, նարավարները, ինչ ուղղությամբ կարելի է ինչպեսի հարցադրումներ կատարել։ Եվ այդ փաթեթը դրա իրացումը առնչվում է շատ խնդիրների հետ, այո, արխիվային ուսումնասիրությունների, նաև չի սիրում, պետք է այստեղ լինեն հստակ փաստեր, փաստարկներ, որոնցով կարելի է դնել նաև սեփականության, նաև սեփականության, կան սեփականության իրավունքի էլի տարբեր ասպեկտներ, անապի սեփականության իրավունքն է, հավաքական սեփականության իրավունքն է, այդ ուսումնասիրության զգալի մասը վերաբերության իրավունքին։ Այստեղ վերաբերում է, թե ինչ փաստաթղթեր կան, ինչ հիմքեր կան, հիմնավորումներ կան, և ինչպես պետք է բարձրացնել իրավահաջորդը, ով է ճանաչվելու իրավահաջորդ, և ինչպես է բարձրացվելու այդ հարցը, որպեսզի հնարավոր հետևակալ լուծումները կանխատեսելի լինեն, որովհետև ցանկացած քայլ, որը կարող է բերել հնարավոր ձախողման, դա կունենա շատ վտանգավոր նախադեպ։ Եվ այստեղ պետք է զգուշ կորցնել։